Ճիշտն ասած, որոշել էի, որ վլոգը սկսելու ա հենց հյուրանոցից միանգամից Շրի Լանկայի, բայց պարզվեց այնտեղ ջրհեղեղներ ա, տրագեդիա է ամբողջ Շրի Լանկայով մեկ, չգիտեմ, մի խոսքով սենց կաշմառ անձրևներ ա, ու մենք արդեն մի քանի ժամ ա աերոպորտում ենք։ Չգիտեմ ում աշկն էր։ Ում աշկն էր։ Կարելի է ենթադրել ում աշկն էր, չէ, չէ։ Դե տելևիզորով են հայտնի, որ մենք Շրի Լանկա ենք գնալու, դրա համար ինձ թվում է շատ մարդկանց։ Չէ, լավ կատակ ենք անում։ Իրականում հիմա սպասում ենք, հասկանանք ինչ կլինի, նախնական տվյալները ժամը 10-ին թռիչքն ա։ 65 հոգի տվյալ պահին մահացել են, ռուս տուրիստներին այդտեղ տեղահանում են, բայց մենք գնում ենք։ Հա, հուսանք կլինի թռիչքը։ Մի խոսքով, սենց եմ անում, տենանք ինչ update կլինի։ Update չեղավ, անցել ա ևս 2 ժամ։ McDonald's ենք ուտում։ Սերիալ եմ նայում, Լենան քնել ա։ Մի խոսքով, դեռ սպասում ենք։ Բան չի փոխվել, անցել ա ևս 2 ժամ։ Մենք չգիտենք արդեն, նստած ենք էլի մի հատ։ Ըստ լեգենդի պիտի 10-ին թռնենք, հիմա 21:00 ա, մնաց 1 ժամ։ Թռնում ենք։ Պրոստը վլոգից մեջ ընկա։ 40 րոպեից թռնում ենք։ Էդ էի ասում, ինգեր։ Ռուսերեն էի ասում, ինչ։ Մի խոսքով։ 2000 years later. Վերջապես մեր գեյթը բացվեց, մենք գնում ենք։ Այո։ Չգիտենք ընդ ինչ եղանակ ա, ինչ ձև ա, ինչ ա կատարվում ընդհանրապես։ Չէ, ինչ օգե, հա։ Բայց դե։ Միակ վտանգը կայանում ա նրանում, որ եթե չկարողանան Կոլոմբոյում նստենք, մեզ տանելու են Հնդկաստան։ Հնդկաստան է կլնենք։ Ենթանք ընդ առաքիչ կա։ Տեսեք, Դուբայի զդաչի աերոպորտում ենք, բառիս ուղիղ իմաստով, ինչ որ պուճուր duty free-ով անկապ ինչ-որ տեղ է։ Որ փախստականներին լագեր են, է տանում, այդպես այդպես տեղում է։ Դե ինչքան մարդ կա։ Մի խոսքով, լավ, հասնենք կմիացնեմ կամերան։ Երեխեք, հիմա որ չենք խաբում, սամոլյոտի մեջ ենք, Այո։ Գնում ենք։ Էսի, կստացի, իմ երազանքների տեղն ա, միշտ ես ուզում եմ էս մեծ տեղը նստեմ։ Սպասում ենք, մարդ չի լինում, գնում ենք առաջ։ Всё, հուսանք ամեն ինչ լավ կլինի, Կոլոմբո կիջնենք։ Տեսնենք։ Fire exit-ը ազատ էր, եկանք ստեղ։ Մի սենյականոց բնակարան ա։ Իսկ էս լուզերները մնացին ստեղ։ Երեխեք, հասել ենք։ Հասել ենք Շրի Լանկա, Լենան քարտ ա առնում։ Մի խոսքով, լիքը բաներ cancel ա եղել, բայց էլ չեմ ուզում սենց վատ կադրեր տենաք, դրա համար հիմա պրոստը ստեից կանջատեմ ու կեթանք կքնենք, գիշերը 4-ն ա ստեղ։ Կեթանք կքնենք, նորմալ մարդավարի ուշքի կգանք։ Էսի մեկը։ Քանի որ չէ, հետ եկա մի պատ, չեմ ուզում էսի մենակ մենք տանջվենք ու վայելենք, ժողովուրդ, մի հատ չգիտեմ ինչ վիճակ ա ստեղ։ Ահա որ աերոպորտ ա, կեղտոտ շատ։ Իմացեք, Շրի Լանկան սենց ա, հուսամ հյուրանոցը բանը, դե բնականաբար լավն ա, նկարներով ամեն ինչով ու вообще ծովապով ա, բայց աերոպորտը մի հատ կաշմար վիճակ ա։ Ու էսի вообще կապ չունի ջրհեղեղների հետ, էսի ջրհեղեղի պահը չի, էսի չգիտեմ ինչ ա։ Սպասարկումը вообще զրո։ Հալալ ա մեր զվարթնոցին, սենց ասեմ, հալալ ա։ Եղեք։ Ժողովուրդ, ելանք աերոպորտից, չեմ դիմանում էլի, հա, յանի ասում եմ նկարեմ ընդեղ, բայց ստեղ էլ նայեք։ Իդեալական ա։ Ընդեղ Բուդդայի արձանը կա, եթե ինչ։ Մեր վարորդին ենք սպասում, գնաց, բանը բերի, մեքենան բերի, որպեսզի մեզ ուղեկցի։ Կստացի Վարդան Travel-ով ա, երբ մարդս կհետաքրքրի, Վարդան Travel-ով ենք եկել։ Royal Armenian-ը իհարկե տվել մեզ այս փաթեթը, բայց Վարդան Travel ա։ Չգիտեմ, այս էս տեղ ա։ Էսի էլ աերոպորտն ա, էսի էլ աերոպորտն ա։ Всё, մենք համարում ենք, ժողովուրդ ջան, ասեցինք, որ բլոգեր ենք, մեզի ավելի լավ համար տվեցին, աղջիկներին Լենային, Վեներային կողքի սենյակն ա, ինձ Ռուբոյին ստեղած սենյակն ա, էսի բաղնիք զուգարանն ա, այսպիսի գեղեցիկ, ստեղ էսի կփակվի, ես չեմ ուզում իրան տենամ չաշկի վրա նստած։ Էսի դիակ, էսի նոր կարապեն սրբիչով հավաքում ինքն ա, Սենց մեծ սենյակ է, իրականում շատ լավն է, չգիտեմ։ Ու ամենակարևորը, Աստված, ամենակարևորը էս է։ Այսենց։ Չէ, այ մոտ մի քիչ մի հատ լողանանք, մի քիչ քնենք երևի։ Ուրեմն սենց, անցել է մի քանի ժամ, ինչ եկել ենք, քնել ենք մոտ մի 10 ժամ, սենց մայրամուտ ենք, այսենց մայրամուտը դիմավորեցինք։ Հեսա գնում ենք առաջի անգամ հաց ուտելու։ Իրականում շատ-շատ հոգնած ենք, որովհետև համարյա 24 ժամ եղել ենք սենց օդանավակայանների բանի մեջ։ Համարյա ցույց տվեցի, հա, գիշերն եմ ցույց տվել, ճիշտ է։ Հիմա սենց լավ։ Հոպ։ Screenshot արեք, տեսեք ինչ է կատարվում այնտեղ։ Մի խոսքով, ժողովուրդ, դրախտ է, գնացել ենք ծով, եթե Instagram-ով ինձ follow եք, տեսել եք հաստատ, եթե չէ, ուրեմն ձեր սխալն է, ինչ ասեմ, պատժեք ձեզ այսօր, եթե կարաք։ Մի խոսքով, այնտեղ ընտիր լողացել ենք, ծովի ալիքները աստվածային էր, էսի բասեինն է, ճաշարանը էսի է։ Չեք հավատա, մեր մոտ օր ա փոխվել, հա, մի օր անցել է, չէ՞, հա, այսօր չեմ նկարել։ Մի խոսքով, բայց դե, Ոչ մեկ չի հաշվում, էլի ոչ մեկ չի հաշվում, Վենկանա ընթացեք նորից, Ռուբեն ստե ինչ-որ հրաշք շտատիվ ունի, հետա ցույց տալի։ Չի պատմել։ Որոշել ենք գնանք հիմա ստեղած մոտակայքի ինչ-որ խանութներ, մանոթներ, զոր տեսնենք ինչ կա, չկա։ Մենք գիշերով դուրս ենք եկել, ամեն ինչ փակ էր, բադամն նկարելու բանը չկար։ Էլանք, լավ, էլանք, ժողովուրդ ջան, գնացինք։ Արա, սաղի զզվեցրեց, կայնե քսվում է։ Լավ, թողեք իրան։ Արա, կցրա։ Արի։ Ինչ մոռացավ այնտեղ։ Ոչինչ, մի շրիլանկացու էլ մի գրավի։ Երեխեք, просто կամերան հոտը չի փոխանցում, բայց ինձ հոտակ։ Gucci guilty։ Հələ բերնիցը տարի, արի։ Երևի լսել եք, որ Շրի Լանկայում աղետ ա տեղի ունեցել, դե Ռուբեի բերնի։ Գնանք։ Կարագ գուշակեք ինչ ենք անում։ Հետ ենք գնում համար, որտեղ բան ենք։ Այ, ներվայնացա։ Երեխեք, ձեզ լոբին ցույց չէի տվել, այսինքն շքեղ լոբի ունենք։ Այս լոբի բառը տենց է ուզում ասում։ Լոբի։ Լոբի, անդե ոնց բնա։ Այ։ Это вырежешь. Չէ, ես իմը նման։ Ես ոչ մի բան չեմ կտրում իմ վլոգ։ Այս մոնտաժ չի անել։ Կպցնում եմ, ես կպցնում եմ։ Դա այս տափակ հումորները։ Նախ տափակ չի, դրա վրա եկած հիմա աշխատե։ Следующий кадр. Մենք մնացինք իրեքով։ Մնացել ենք ես ու Она Լենա։ пошла. YouTube-ը բայց ռուսերենը չի բլոկելու։ Չէ։ Ինձ ա Երեխեք, բլոկելու, ձև թող տված չի, ինքը քաղաք Սանկտ Պետերբուրգում շատ հարգված ուրոլոգ ա։ Պիսկը կապայց։ Ոչ եմ, Տենց տես բառը չի կարդաս։ պիսկը, կակաշկը, ոչ եմ, այդպես բաների բժիշկ ա ինքը, դրա համար ռուսերեն ա խոսում։ Okay ա, ներում ենք այս վլոգի շրջանակներում։ Դուրս է տենակ, բրթեք։ Բրթեք գցեք։ Փախան։ Չգիտեմ, չի երևում, բայց այդտեղ կապիկներ են։ Էй! Ցաված երևի։ Խիղճին գիտեք չէ, ստեղ այսեն նախ վայրենավարի են քշում, այսպես պրոստը խփեց, գցեց, փախավ մտավ ստեղ։ Լենային կողմ արի։ Ինչ որ Լենային մտածեն իրանց զույգն ա, տանեն։ Նայեք ինչ սիրուն ա, բայց։ Նո դուք հասկանում եք, ուստե զիբիլը։ Մի հատ նայեք ոնց են քնում։ Նայեք, ստեղ երթևեկությունը թարս ա, մեր Հայաստանի մի պես չի։ Ձախակոմյա է, էլի, ասեմ կաշմար ա մի հատ։ Այսենց սիրուն, կոլորիտնի սիրուն տեղեր ենք եկել։ Ինքը կոլորիտնի չի, ով գիտի, իրանց ամենավատ տետրուշը բաներն ենք եկել։ Մենք կոլորիտնի։ Ստեղ խանութներն ա։ Նորմալ խանութ ա։ Ասեք ռիսկ չեմ անում։ Մի տեսակ դուխ չենք անում, մտածում ենք կթալանեն։ Արա, կատնամտերք եկա։ Բայց այս խանութը ավելի սիրուն ա երևում։ Ավելի ցիվիլ ա երևում։ Լավ, մտնենք դրանք ինչ կարանք առնենք։ Դրանք Աղջի։ Եկեք փորերը տես հաշվեք։ Ոչ, եկեք։ Պրոստը դուք նկով եք, մենք սուպերմարկետերը։ Այսքան This? Oh, normal, yeah, yeah. Վատ հոտ չի, ոնց որ սպիրտի հոտ կա։ Չէ, վատ հոտ է, երեխեք։ Չէ, հնդկական խանութի Չի խառնվել, Я լիքի սպիրտ, բանի я հոտ։ Եղեք մանգո վերցնում ենք։ Եկեք մի Էդի ավոկադո է, բայց եթե ուզում ես։ Մանգո է, Մանգո է։ արա։ Մանգո։ Ավոկադո է։ Մանգո է։ Ճիշտ ասում, մանգո է։ Իսկ ինք ուղին ինչ է։ Չոր հետա։ Կոմենտներում գրեք, երեխեք, եսի մանգո է, թե ավոկադո։ Այս Էդի է բան։ Մենք ճիշտ ասած, սեմուշկա ենք ուզում, դրա համար ենք շատ պայքարում, չգիտեմ ինչ են նայում։ Եղեք, եթե ինչ, հավը 1000 ռուպիա։ 1000 ռուպին էդի անում է մոտ, չգիտեմ, 150 դրամ, չգիտեմ ինչքան ասեմ։ Շատ էժան է, էլի։ Ահա որ բարդվան ենք ուզել, Սեմիչկա։ Սեմիչկա։ Իսկ աղա կոլա էլ առնենք, խալաձեն կգցենք։ Արա մի հատ մեծ բան է վերցրա։ Իրան վերցրել է կարևորը։ Որտեւ իրանց կոլան, ստեղ էս հյուրանոցի կոլան մի տեսակ դուրս չեկավ։ Հա, Պեպսի էր, որովհետև Ես ուզում եմ ասեմ, Իսկ чем файме доллары принимают или нет? Կարտով։ Կարտով, սուպերմարկետ է։ Այսօր քանի որ ծնունդս է, այսօր գիշերը, ասես տարբեր, իսկ ամսի 4-ին Վենկայինն է, ասես մոմ ենք վերցրել այս մեծերը Վենկային, ինքը մեծ է սիրում, ես փոքր եմ ավելի սիրում։ Ես փոքրիկ մոմիկն եմ վերցրել, ճաշարանից տորթ ենք գողանալու, մի խոսքով, թաքուն, թաքուն փչենք, մեր համար ուրախանանք։ Այնտեղ ես ինչ են ուզում վրեքն ես ծախես, ծախեն, մեկ էլ եթե ինչ, ստեղ գները նույն ձև է, օրինակ 320 է, էս 320 դրամ է։ Այդպես, տենց 560, էս 560 դրամ է։ Նու մի լումաների տարբերություն կա, բայց մի խոսքով այդ առումով շատ հեշտ է։ Հեշտ է, մեր նման հիմարների համար շատ հեշտ է արած այդ պահը։ Չգիտեմ, ինչ որ լիքը յուղեր մուղեր կան սուպերմարկետում ցելի բաժիններով։ Երեխեք, 540 դրամի չատիկները կնի։ Ում բերեմ։ Կոմենտներում գրեք, ում բերեմ։ Ժանա։ Ամեն ամիս 270 դրամ։ Յանի մտածում են մեզ խաբեցին, ինչ որ տեղ են տանում յուղեր, այնա չգիտեն որ չուզենք չենք առնի։ Վերջներս չի նե։ Այդ 300 դրամ է տուկտուկը, ես իմ ուր էլ տանում եմ, երևի, չգիտեմ, 2 դրամ ալի, թե չէ։ Ում սենց ասեմ։ Էշերը իրանք են, ոչ թե մենք։ Ունենց համամառոզի, հա։ Հեսա իրանք են, մեզ հեսա այս տուկտուկներով տանելու են։ Յուղ, baby։ Տանում են բռնաբար են։ Բռնել եմ, զգում եմ։ Շատ վատ է երթևեկությունը ստեղ էլի։ Հա։ Դե Աստծո հույսին է, չգիտեմ։ Հեսա երեխեք բերել են ինչ որ իրանց Hello։ գյուղի ամենամեծն է մահացել, մեզ բերել են մեռել տուն։ Մեզ ասեցին կամ սպանում ենք, կամ մենք ընտրել ենք կամը։ Կամը հուսա ինչ որ մի բան ասենց, չգիտեմ, ինչ որ մի տեղ է, որտեղ ասեն յուղեր են սարքում։ Հիմա տեսնենք։ Վենկան ուր է։ Վենկա արի։ Դու 4 հատ կապիկ արժես վեր։ Որ տուրիստները կորում են, հետո ասում են հարիֆ էին ում գնաց։ Ես միշտ տվին խմելու, հուսամ կքնենք ու կզարթնենք, օրգաններ չկա, բայց ամեն դեպքում։ Չէ, ես դոշերով եմ ծախում։ Այստեղ մեզ պուճուրիկ ցուսարեցին, սենց ծառերը ցույց տվեցին, հերթով ամեն մեկը տարբեր բույսեր էին։ Այս կարճ զուտ ուզում եմ ասեմ, որ իմանաք ուր ենք եկել, ու էս էլ իրանց արտադրած ինչ-որ բնական Բժշկական։ Իրանց արտադրած Լենան հավատում է այս ամեն ինչին, որ սա ամեն ինչ կբուժի, Վենկան ոչ մի բանի չի հավատում, Որպես բժիշկ չի հավատում։ որպես բժիշկ։ Ռուբոն ուղղակի, Ռուբոնա դե Ես ճանաչում եք։ չեմ վստահ միայն ոնց է սարքեցել։ Ես էլ այդ հաճելի երիտասարդն է, որ ամեն ինչ մեզ պատմում է։ Ռուսկի, օքեյ։ Չգիտեմ ինչ է կատարվում տվյալ պահին, բայց խնդրում եմ Ռաֆոյին նայեք։ Իրանք ընտրել են ինչ-որ մի հատ տարօրինակ տեղում, տարօրինակ քսուկներով մասաժ, Ռաֆոյին հետ կստանանք թե չէ, չգիտեմ։ Բժիշկ մարդը, որ ոչ մի բանի չէր հավատում, հիմա նստած այդ քսուկներով մասաժ է ընդունում։ Ես ու Լենան որոշեցինք, որ մենք ուզում ենք ապրենք։ Ես հեսա առնելու եմ, ուրեմն ատամների սպիտակեցումը տեսա, ալոե վերայով կա լավը, մի հատ կնճիռների համար կա, շռամի համար ինձ ասին կա, ու մի քանի էլի բաներ կա, ես կառնեմ։ Պրոստը գնալ Ես ոչ մի բան չեմ առնելու, որտեվ հիգիենային տես մի տեսակ չեմ հավատում։ Հենց հոգով ենք, է։ Բայց ես կարմրել եմ։ Ճիշտն ասած, խնդրեցինք, որ մեզ տանեն հյուրանոց, որոշեցին մեր տղամարդիկ, որ չեն գնում։ Հիմա գնում ենք կրիաների ֆերմա։ Կրիաների ֆերմա ենք գնում ինչ-որ։ Մտցրել են իրաց գյուղերով, գնում ենք։ Նրանք տենանք ինչ կա, հուսանք փող չեն վերցնի։ 30 դոլար։ Տվեք, հուսանք փող չեն վերցնի։ Միրնիմ ջանի։ Ինչ լավն է։ Ախ։ Այս փուճուրներին կարելի է կպնել, դրա համար են կպնի։ Ես զզվում եմ իրանցից։ Масачки. Ничего, ничего. Масачки. Ой. А почему за шею надо держать? Потому что я чем сюда, а так болит. А. Ուրեմն սենց անհասկանալի օրվա ավարտ ենք ունեցել այսօր։ Ստե մեկ դիակ, այնտեղ երկու դիակ, մենք մի փոքր չայնիկի մեջ կոֆե ենք դրել։ Խոզություն ենք անում։ Ոչինչ։ Եթե ինչ-որ հյուրանոցում չայից կոֆեի հոտ առնենք, Եկի մենք կտեղ խոզերն են արել։ Լիքը նկարվել ենք, գիտեմ, թիվը 524 հատ։ Սիրուն տեսակ թողած հիմա ստե էս սենյակներս, հա, վլոգի մեջ գցում ենք։ Սիրուն տեսակ, որ մահացել ենք, Աստված իջավ, բարևեց։ Դե ես ուզում էի վայել էի, էդի ժողովուրդ այնտեղ սիրուն ա եղել, էդի զուտ իմացեք սիրուն ա եղել։ Ուզում էի վայել էի, ամեն ինչ չեմ նկարելու։ Հիմա մի հատ կոֆե ենք դնում, խմենք, թարմանանք, ուղեղներս աշխատի, նկարներս աղ էդիտ անենք, որտեվ այսօր գիշերը 12-ին ծնունդս ա պիտի ֆոտո պոստեմ։ Խոսքով, տեսնենք, լավ դե գնացինք։ Երևի մյուս կադրը արդեն կլինի ինչ-որ ծնունդիս, որ մոմիկ եմ փչում, մոմիկ։ Մոմիկ ենք առել, որտեվ մոմ չկար։ Всё։ Մի ժամից ծնունդս ա, մինչև այդ նայում ենք տատիկ պապիկների արմսկույզը։ Անպայման նայեք, ես իմ վլոգից հետո գնացեք մի հատ նայեք, տակը կոմենտ գրեք, ինձ поддержка արեք, առաջ անգամ եմ հաղորդում վարում սենց էլի ռեալիտի։ Ես նայում ենք, որ քուններս ա տանում, ճիշտ ասած, չքնենք, որ մի հատ զուտ մոմը փչեմ, անջատվեմ։ Ու ֆոտոն պոստեմ Instagram, տենեմ քանի լայք եմ հավաքում։ Մի հատ որ այս վլոգը նայեք, այդ ընթացքում ասեք քանի լայք հավաքել, տակը եկեք գրեք։ Մի հատ բան է երեխեքի, խնդրել 12-ին կողի համարից պիտի գայի տորտս բերեին, փչեի։ Գտար կրակը։ Մոռացել էին։ Ну, քնած էին։ Գնացի զարթնցեցի, զուտ տորտը իրանց խալածենիկում էր։ Հիմա 12:01 ա, բայց գնում եմ վառեմ, փչեմ, տուր։ Ինձ կվառեմ, կփչեմ, այ մարդ նորմալ ընկեր ինձի բաժին չընկավ, ես չգիտեմ։ Մի րոպե։ Քնած էին մնացել։ Մի հատ բան էի խնդրի, ասել էի հանդերը առավոտվանից ասում եմ, գնաց է։ Հիմա ես եմ ես հիշելու։ Ես իմ որտեղից մոմ ենք ճարել։ Մի հատ գոնե կպայեք Ես փչեմ։ դե հաս։ Մի հատ պայ փչեմ գոնե։ Музычку какую-то. Այ մարդ մուզիկա պետք չի, Ես անում ջոկ։ Գոնե երգենք։ Ասի, մի րոպե։ Շնորհավոր է, Ռաֆ ջան։ Ապրես։ С днём рождения тебя, с днём рождения тебя, с днём рождения, мистер Рафик, с юбилеем тебя. Ասի։ Ռուսերեն չերգես էլի էլ։ Հա։ Ասի, մի հատիկ լավ երազանք ունեի։ Մոռացա։ Հա, ձևակերպում եմ, որ ճիշտ կատարվի, էլի, մի րոպե։ Ժամը բան ճշտում եմ։ Всё։ Ուրա! Ուրեմն սենց, սա լրիվ ուրիշ օր ա։ Մի րոպե ձենդ կտրի։ Էսի լրիվ ուրիշ օր ա, երեկ տեսակ մի կադր փոխվել, տենց ընկերներիս խնդրել էի, որ ինձ անակնկալ անեին, ստացվեց իրանց մոտ անակնկալը, չարեցին։ Դա էր իրանց անակնկալը, որ չարեցին անակնկալ։ Հիմա սենց նստած ենք, հեսա պետքա մի փոքր այնպիսի բան անենք, որը չի կարելի անել եւ չի խրախուսվում, բայց դե մենք հիմա ուզում ենք անենք, հիմա էդ է։ Մի խոսքով, սենց հիմա հավաքվել ենք։ Մեծ ձյաձաներ ու ծոծաներ ենք։ Մենք 30 անց ձյաձա ծոծաներ ենք, մեզ կարելի է, ձեզ չէ, չի կարելի դեռ։ Մի խոսքով, վայել ենք, մրգեր ենք առել տարբեր շուկայից, այսօր շուկա ենք գնացել։ Սա կոչվում է Star Food։ Star Food շատ հետաքրքիր կլիներ վլոգը, եթե այդ շուկայից էլի շուկաներ նկարեի։ Այս վիդեոից հետո գուգլեք «Базар в Шри-Ланке», смотреть онлайн, նայեք, կադրեր, պատկերացրեք, այս վլոգ ավզոներ կան։ Պատկերացրեք, տենց ա եղել։ Մի խոսքով գնացինք մի փոքր այնպիսի բան անենք, որը չի կարելի։ Ես okay։ Անցել է մի 2-3 ժամ, մի խոսքով։ Կտեսնվենք վաղը։ Էս չի չի փոխվում։ Բասի երեխեքը սպասում են ինձ, գնում ենք այսօր փղերին տեսնելու, Բուդդայի մեծ արձանը տեսնելու։ Ես չգիտես խի մի աշխարհ տեխնիկայով եմ, որովհետև ֆոտոգրաֆ, վիդեոգրաֆ, բլոգեր, չգիտեմ ինչ եմ էլի մեր այս տրիպի ընթացքում, որ ամեն ինչի։ Չնայած երեխեքը ջերմ եթե հետև մեկ ռուբոյին դենային ու ինձ տեսել եք սիրուն նկարներ եմ արել։ Տենց ինքնուս բանը ֆոտոգրաֆի եմ։ Եկան, եկան։ Ախկարա։ Ոնց որ էլ Տարզանի մեջ է արխեոլոգը չլինեմ։ Ուրեմն մեր հետ գալիս է Ռուբոն, Վենկան ու Սրբիչը մեր։ Այստեղ չի վերցրել։ Այս Վարվելու ենք էլի։ Ես սկսել եմ։ Մի անգամը չի օգնում, հիմա կտենաս։ Ես սկսել եմ այսպես եւ մի փոքր էլ հույսս դրել եմ Աստծո վրա, որ չեմ վարվում։ Եկեք հույսով էլ ապրում ենք միջև։ Ոչ թե չենք ելնում, գնացինք։ Գնում ենք։ Առաջի օրը որ եկել էինք, մեզ նորմալ չդիմավորին, ոչ թե վատ են դիմավորել, ոչ մի բան չեն արել, բայց այստեղ վիճիցիլի ինչ որ գրի։ Լենան այլ մեզ տուկ-տուկ կանչել։ Լեն ջան, կնայես մեր Yandex տուկ-տուկը ու ինչ եղավ։ Եկա մեր Yandex տուկ-տուկը։ Հա։ Էն էլ երկրորդը մեր։ Մենք մեր վարորդի հետ ծանոթ ենք։ Գնացիք էլ է Վենկա ջան։ Գնացինք։ Hi, morning, morning։ Հա, դե հիմա փոխարինել են։ Ետ բերեք։ Okay, գնացի։ Այստեղ բռնվելու բան էլ կա։ Էն մեկի մեջ չկա։ Էսի Comfort Plus-ը։ Էսի Comfort Plus ենք կանչ, էսի Yandex Utility ինչ է, ինչ է։ Շո Yandex ոչ թե մեկի կա, մեկի են կանչել։ Հələ այստեղ բան էլ կա էսի։ Չի, էսի որ լրիվ VIP ա։ Սրա համար Առաջինը պետք է գնանք փղերի մոտ։ Գնացինք։ Հասել ենք սենց ինչ-որ մտեղ, որտեղ հեսա փղերին կբերեն։ Իրականում մի քիչ նեղվում ենք, որ գալիս ենք սենց փակ տեղ։ Նու փակ չէ չնայած երևի։ Երևի իրանց, բայց ինչի թում լավ են նայում իրանց, սենց ասեմ այդ փղերին։ Բայց դե ուզում ենք տեսնենք, չգիտեմ, հուսամ չեն ծեծում մեծում։ Կարևորը վրեքները չնստեք, եթե գաք փիղ տեսնելու, վրային մի նստեք, որտեվ չի կարելի իրանց ողնաշարը ոնց որ այդ ծանրությունը չի դիմանում, էլի ցավում է։ Հիմա եկել ենք բանան ենք առել, որ զուտ կերակրենք, այդքան բան։ Շատ են հենց որ ինչ-որ կարտել ենք եկել, որտեղ հեսա գալու են մեզ տանեն օրգանները կտխտեն, բայց փիղ տեսել ենք հեռվում, դրա համար ինձ թվում է չեն խաբում։ Երեխեք, դաժե վիզուալ անկեղծ երևում է, ինքը մեծ է, բայց երևում է, որ իրա վրա նստել չի կարելի, որտեղ ինքը այնքան հազիվ է քայլում, սենց ծանր է քայլում, ոչ թե մեղք է, խեղճ է, վախ բան է, տիպը հիվանդ է, այլ ինքը թույլ է։ Այսքան ուժ չի, ոխ, մեռնեմ չանիմ։ Давай, давай, давай. А это снимать? Վայ։ Աստված, ուտեմ քեզ, ես ինչ լավն ես։ Օ, ես ինչ մեծ ա։ Սպասի սիրուն ես։ Ոտը։ Ի, աղջի ոտը։ Ախ, մեռնեմ ջանին, ուր ա տալում բերան էլ։ Իրանց համար երևի դեբիլ են կմի։ Ուտենում է, որ ես եմ տալի, Ռուբոն ա տալի։ Ոխ, ինչ սիրուն օշկեր ունի։ Տեսանք փղիկին, սիրեցինք, գնում ա հիմա։ Շատ լավն էր, գանձ էր։ Ինչ լավ ոռ ունի։ Մեր տուկտուկն է մեզ են սպասում։ Եղեք, բայց ես վստահ եմ, ստեղ էս փղերին սիրելը արժի մի 5 դոլար, ուղղակի մեզնից 50 դոլար են վերցրել, որովհետև հյուրանոցից տուկտուկով վերցրին, բերեցին ստեղ։ Մարդ ես, որ Շրի Լանկա գաք, մի հատ այդ պահերը ճշտեք, պրոստը տուկտուկ կանչեք, եկեք ստեղ ու ստեղ էս մարդկանց փողը տվեք, այսինքն էս արանքային այս մարդկանց փող մի տվեք։ Անդեից ու դեմից մի հատ ինչ-որ տուկտուկ նստեք, ասեք տարը ստեղ ու մի թողեք ձեր վրա ինչ-որ տուր ծախեն, պրոստը եկեք ստեղ իրանց տվեք փողը, կթողի սիրեք։ Ճանապարհին է բանան առեք, վերջ։ Ինձ թվում է ավելի էժան կլինի, քան մենք որ տվինք այսքան։ Վենկային փագեցին, ճիշտ է, մենք ասեցինք, որ ինքը փչացած է, օքեյ ա, որ սենց լինի, են ասին չէ։ Ասին չէ, պիտի փակվի։ Անկախ ամեն ինչից, անկախ պրոֆեսիայից փագեցին խենց։ Բայց սիրուն է, էլեգանտ ես։ Հա, շատ։ Մի քիչ ավելի տեսքի եկար, թե չէ ինչ-որ թաշկինակ էր հագել սենց։ Քամին սարֆետկեն ճաշարանից խփել էր ստե։ Հելը եկել էր։ Մերսի որ գնացիք։ Այո, այո։ Հիմա մենք եկել ենք Շրի Լանկայի ամենամեծ Բուդդայի արձանի մոտ։ Կոշիկները պետք է հանենք երեխեք ջան։ No, it's okay. Всё։ Այն ու գնում ա դնում։ Ճիշտ, ճիշտ, հանեք։ Օխ։ Մի խոսքով ստե պետքա ոտիկները հանեինք։ Անդե տես ցավոտ է։ Ոյ, շատ շատ էպիկ ա։ Շատ մեծ ա, ոնց ասեմ։ Բոժե, ինչ մեծ ա։ Մեր Հիսուսի արձանը որ կարծում ես այդպես կլինի։ Ես ուզում էի ասել, եթե մեր Հիսուսի արձանը որ պետքա սարքեն սենց մասշտաբնի ա ամեն ինչ լինելու, ու սենց ա, մենակ համալիրը են տակի այսքան էր, որ մենք գնացինք, այսինքն այն շենքը տակի, որ սա Օ։ Իսկ եթե ոտերներս վառում ա, էդի ինչ որ մի ձև փոխհատուցում։ Ոյ։ Էպիկ։ Ինչ խոսք։ Ստեղ շունիկները այնքան մեղք են, ստեղ շատ նիհար են ու իրանց չեն կերակրում երևի կամ ինչ, բայց բոլորը սենց նիհարիկ են, որ ուզում ես բոլորին տանես պահես։ Սիրուն, գանձ ես, սոված քնած։ Ռուբեն վիդեո ենք ուզում նկարեինք, բայց քանի որ մենք դախ ենք երկուսն, մենք հումորից ենք լավ երեխեք։ Մնացած առումներով զրո։ Էտա։ Լենան ընդեղ ա ֆոտոշուտ անում, փղի հետ նկարվեցինք ապարատովս, հիմա Բուդդայի հետ էլ կնկարվենք։ Նկարվում են երեխեքը, երեխեք, չգիտեմ, величайший ա։ Իհարկե հələ ոչ բան չենք նայել, մենք բան ենք էլի, տուրիստ ենք էլի, մի հատ մինչև նկարախեղ չլինենք, չենք ֆրանայինք, օրինակ, սա մշակութային ինչ արժեք ունի, էլի, մենք մի հատ պետք է մենք նկարվենք, լիքը մազերս։ Расслабь плечи. Մտել ենք իրանց այսպես երևի ինչ որ խորանոց տեղ, ինձ թվում է պրոստը շատ ժամանակակից պատկերներ կան էլի, նու կեպկայով մարդ ա պիվա են խմում, չգիտեմ։ Դե, չգիտեմ, իրանք ավելի ինչ անում են, որ բանը նոր սերունդին ավելի մոտ են լինում ու ավելի հասկանալի լինի կրոնի այն ինչ ա ներկայացնում։ Meaning when people begin to have short lifespan, young people will marry and have kids even when they are below this. Հա, այսի խրախուսում են շուտ ամուսնանալը։ Լավ, դες, մեկ սեկունդ։ Էսի, էս մեկը պետք չի։ Էդի լավ չափազանցրեցիք, շուտ ամուսնանում եք, ինչ անեմ։ Բայց ինձ հետաքրքիր ինչ որ, չգիտեմ էլ ոնց կարելի է բացատրել ինչ են սրանք, տեղեկացված չենք, ես էլ travel blogger չեմ, Google-ում ենք էլի ինչ որ բուդդիզմ նայում ենք, եթե հետաքրքիր բան, մենք գնացինք։ Բա նոր եմ տենում, որ չիպս մնացել է 16 րոպե։ Ունենք 16 րոպե վլոգի։ Դա մնացածը հեռասով կշարունակեմ, եթե հանկարծ շատ հետաքրքիր լինի, էլի մեր հանգիստը, իհարկե չեմ չի կարա, բայց ամեն դեպքում։ Ստեղ էլ թարթում է, լավ, ստեղ քանի որ թարթում է, սենց կիսատ, այստեղ։ Մի խոսքով սենց որ զալ է։ Ես սենց շատ սիրուն ա, ժողովուրդ, չգիտեմ, այնտեղ ուղղակի էլի լոկացիաներ կային, ուղղակի աղոթում էին ոնց որ հավատացյալները, դες չէինք ուզում խանգարեինք։ Շատ-շատ սենց սիրուն ա մի խոսքով։ Սիրուն ու հետաքրքիր ա ու ինձ թվում է արժի ուսումնասիրել որպես զուտ տեղեկություն, էլի, ինֆորմացիա։ Շատ լավ էր, չգիտեմ, ժողովուրդ, այստեղ մի փոքր հանգստություն կար, անկեղծ։ Այո։ Մազեր պակաս տավանա, փոխվեինք, էն զսպեցինք մեզ։ Ասինք չէ, լավ, թող, ոչինչ։ Մի խոսքով, հեսա Լենան ու Վենկան կգան ու կգնանք հետ հյուրանոց, հուսանք ճանապարհին ինչ-որ արկածներ մեզ չեն սպասվի։ Շարունակվում է մեր արկածները Շրի Լանկա, եթե սա կարելի է արկած համարել, շատ արկածախնդիր ենք, քնում ենք անդադար։ Սա մեր նախավերջի օրն է, ձեզ համար իհարկե վիդեոյի երևի 30 քանի օր րոպեն է, ամեն դեպքում մեր նախավերջին օրն է, այսօր որոշել ենք առաջին անգամ էքստրիմի դիմենք ու ուտենք մի փոքր էնկոմ։ Այսօր շատ ռիսկային, խիզախ մարդիկ ենք, հյուրանոցից մի փոքր դուրս ենք գալի։ Ինչ-որ ռեստորան ենք գտել ChatGPT-ով, Gemini-ով, եսիմ ինչով, Google-ելով, ամեն ինչով։ Ու նու 99%-ով վստահ ենք վատն է, որտեղ ստեղ ամեն ինչ վատ է սարքում ուտելիքները։ Գնանք ջրի տակ անցեք։ Ջրի տակ անցեք կամ չգիտենք, մի խոսքով։ Հիմա որոշեմ տաքսի ենք կանչել, առաջին անգամ մեքենա, մեքենա է ինքը, այլ ոչ թե ակերով ինչ որ մի բան, գալիս է։ Գալիս է, Լենան ա կանչի, ինքն ա մեր գիդը, դիմեք Լենային։ Մի խոսքով գնանք տեսնենք այդ ինչ ռեստորանն է։ Վեներայի ծնունդն է, ինքը եւս դարձավ 30 տարեկան։ Պարտադիր չէր ասել այդ թիվը, բայց okay։ Do you want a cleaning? Cleaning? Yes. Cleaning room, please. Yes. 1 rupee, thank you. Եկել ենք ռեստորան։ Երդում չեմ երևում ես։ Ոչինչ, այսենց։ Ես եմ գտել ռեստորանը, համար ռեստորանն է, ուղղակի եթե հիշեք, Բենտոտա քաղաքում ա գտել։ Արա, չենք կերի, արդեն խորտ ենք տալի։ Կարող լավ, ուտենք։ Կարող ուտելիքը ահավոր է։ Հենց ուտենք կմիանանք նորից։ Ռեստորանի կողքը պլյաժն ա, որ գնում ես, այսինքն գնում ենք, չգիտեմ, երևում ա թե չէ, բայց ամեն դեպքում սենց սիրուն դարոշկա է, ստեղ պոեզի գծերներ։ Գնացինք պլյաժ եկանք, շատ բան չնկարեցի, որտեղ մութ էր։ Ստեղ այսինքն սիրուն ատմոսֆերա է, այսինքն հեքիաթային, Լենաս այստեղ նստած է գեղեցիկ իրա համար։ Ինքն սիրուն էր պլյաժում ու վախենալու։ Всё, երեխեք, սպասենք ուտելիքն է բերեն, էդ է կնկարենք, կտեղափոխվենք առավոտյան, արդեն ցերեկով կնկարեմ, որ սենց մթող ստորի վիդեոներ չլինեն։ Մեր ուտելիքը բերեցին, սենց ձուկ ենք պատվիրել, կարմիր չգիտեմ ինչ։ Red fish։ Հա, red fish, այսինքն բրնձով, բանով, սենց սալատիկով։ Մեկ էլ ես պիցցա եմ ուզել, ես ռաբիզ եմ։ Պիցցա ֆրի եմ ուզել։ Խոսքով որ էսի վայելենք, նշենք մեր աղջիկա ծնունդը։ Մի խոսքով, տեղափոխվենք վաղը, վաղը մեր վերջի օրն է հյուրանոցում։ Տեղափոխվեցինք առավոտ, գիշերը լավ սենց կերանք, նորմալ ակուրատնի, եկել ենք, խաղացել ենք, խաղացել եւ այլն, ուշ քնել ենք, լիքը սերիալ, կինո, մինո, մինո, խոսքով ու քնել ենք։ Այսօր մեր վերջի օրն է այս չքնաղ հյուրանոցում, այս չքնաղ վայրում, այս չքնաղ ծովի կողքը։ Իրականում շատ-շատ լավ է անցել, շատ սենց ուրախ ենք ու լիքը-լիքը սենց լիցքերով ենք հետ գնում ու շատ ենք ուզում հետ գնանք, սենց ասեմ, ինչքան էստեղ լավ է, իսկ ստեղ լավ է, բայց ժողովուրդ Հայաստանը, ես ամենին է սենց ինչ-որ ճամփորդական վլոգներից վերջում միշտ ասում եմ, ասում եմ, Հայաստանը всё-таки այնտեղ ջուրը, կոֆեն, հացը, ուտելիք օդը, տունը, չէ, Հայաստան, հերիք ա, լավ էր, մի շաբաթը լավ էր, հա, մի 10 օր, որ գաք մի 10 օրով եկեք, մի շաբաթը մի քիչ քչոտ ա, բայց այդքանը լրիվ հերիք ա, լիարժեք վայելելու, հետո հետ գնալու Հայաստան։ Մի խոսքով, եթե այս վլոգը հավանեցիք, լայքեք, կոմենտեք, չգիտեմ, նախորդ վլոգներս էլ նայեք, ես էլ մոտիվացվում եմ էլի YouTube-ի համար վլոգներ անեմ։ Շնորհակալություն Royal Armenia-ին, Arm Games-ին, որ մեզ այս չքնաղ ճամփորդությունը նվիրեց, շահեցինք։ Ինչ ասեմ, всё, այսքանը, 30 տարեկան ենք արդեն։ պետք է մի քիչ լուրջ լինենք, էլի։ Всё, գնացինք, բաժանորդագրվեք YouTube-ին իմ, որ լիքը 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 վիդեոներ տեսնեք։